Բարի երեկո։ Եվս մեկ օր կանձրևի, իսկ հետո տեղումների դադար է սպասվում։ Հունիսի 13-ին կեսօրից հետո մարզերի զգալի մասում կանխատեսվում է անձրև, ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավ-արևմտյան է, ամպրոպի ժամանակ կարող է լինել ուժգնացում մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին կբարձրանա 3-ից 5 նիշով։ Ծանոթանանք հունիսի 13-ին մարզերում սպասվող ջերմաստիճանին և այսպես շիրակում գիշերը կգրանցվի 8-ից 13 ցերեկային ժամերին 19-ից 24 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը տաք է դարձյալ 8-ից 13 աստիճան, ցերեկը 19-ից 24։ Կոտայքի նախալեռներում գիշերը սպասվում է 16-ից 18 ցերեկային ժամերին 29-ից 31 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը կգրանցվի 8-ից 13 ցերեկային ժամերին 19-ից 24։ Լոռիում գիշերը սպասվում է 9-ից 14 ցերեկային ժամերին 19-ից 24 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերային ժամերին կգրանցվի 13-ից 18 ցերեկային ժամերին 22-ից 27 աստիճան։ Արագածոտնի լեռներում գիշերը սպասվում է 8-ից 13 ցերեկը 19-ից 24։ Արագածոտնի նախալեռներում գիշերը կլինի 17-ից 19 ցերեկային ժամերին 31-ից 33 աստիճան։ Արարատում գիշերը սպասվում է 15-ից 20 ցերեկը 32-ից 35 աստիճան։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է 15-ից 20 աստիճան ցերեկային ժամերին 32-ից 35։ Վայոցյորի լեռներում գիշերը սպասվում է 8-ից 13 ցերեկային ժամերին 19-ից 24։ Վայոցյորի նախալեռներում գիշերը 15-ից 20 աստիճան տաքություն ցերեկային ժամերին 32-ից 35։ Սյունիքի հովիտներում գիշերը կգրանցվի 18-ից 22 ցերեկային ժամերին 32-ից մինչև 36 աստիճան։ Սյունիքի նախալեռներում գիշերը 11-ից 16 ցերեկը 22-ից 27 աստիճան տաքություն։ Արցախում տեղումներ չեն սպասվում, գիշերը կլինի 17-ից 21 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին 30-ից մինչև 35։ Արևածագը Ստեփանակերտում հունիսի 13-ին կդիտվի 5-ից 24, մարիամուտը 20-ից 22 րոպեին։ Ցերեկվա տևողությունը 14 ժամ 58 րոպե։ Մայրաքաղաքում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը սպասվում է 17-ից 19 աստիճան տաքություն, ցերեկային ժամերին 31-ից 33։ Արևածագը Երևանում հունիսի 13-ին կդիտվի 5-ից 32, մարիամուտը 20-ից 32 րոպեին։ Ցերեկվա տևողությունը 15 ժամ։ Այսօր այսքանը տաղավարում, Ալիս Մելիքսեթյանն էր, մաղթում եմ հաճելի հանգստյան օր։